Հայաստանի երկուանը այն հանրը, որ իրոք արժանի է հանրապետության նրան կիսաբերի կարգավորելու։ Եվ որպեսզի Ուկրաինայի աշխատանքը գնահատեն, չի կարելի 40 տարվա գործունեությունը համադրել 40 ժամվա գործունեության հետ։ Ուկրաինան աշխատել է միանգամից մարդկանց հետ, ինչպիսիներ Բերյան և Վեժովը։ Եվ ոչ մի տեղ չկա փաստաթուղթը, որ Բերյան, որ Ուկրաինան զոհագրել է Հայաստանից մարդկանց արձագանքելու համար, Վեժովը Ուկրաինայի անունից հանդես եկել, թե իշխանով է համապատասխանում իրականությանը, դա թողնում ենք պատմաբաներին։ Մեր Հայաստանի կոմունիստական կուսակցության մեր համակիցների կարծիքն է, որ իրոք Միկոյանը այն հայն է, որ իրավունք ունի մայրաքաղաքում իրեն տեղը կրել Արցախից հեռու։